Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը շնորհավորական ուղերձ է հղել Նորենտիր Ֆրանցիսկոս առաջին պապին։ Ուղերձում մասնավորապես ասվում է. Սուրբ Պետրոսի աթոռի գահակալ ընտրվելու բերկրալի առիթով ձերը ցրբությանն են քղում եղբայրական սիրո մեր ջերմ ողջույններն ու շնորհավորանքները։ Մեր աղոթքն է, որ Տեր Արգասավորի ձերը ցրբության առաքելահաստատ պաշտոնը արդյունաշատ և երկարամյա գործունեությամբ։ Քաղցրությամբ ենք հիշում մեր հանդիպումները ձերը ցրբության հետ Արգենտինայում, երբ առիթ ենք ունեցել ճանաչել ձեզ որպես քաջ, իմաստուն և արդարամիտ հովվի։ Մենք ուրախ ենք անդրադառնալ ձեր անկեղծ սիրուն, որ ցուցաբերում եք հայ ժողովրդի հանդեպ։ Ուրախությամբ ենք հաստատում, որ մեր եկեղեցիների պատմական հարաբերությունները հատկանշված են եղբայրական ջերմությամբ։ Մեծապես կարևորում ենք այն առաջընթացը, որ արձանագրել են մեր եկեղեցիները մեր և մեր նախորդների շրջանում, փոխադարձ այցերով, կրթական և բարեսիրական բազում ծրագրերով։ Աղոթում ենք, որ այս հարաբերություններն առավել հարստանան և զարդարվեն սիրո գործակցության նոր ձեռքբերումներով, ի խնդիր մարդկության առջև ծառացած արդիմարտահրավերների հաղթահարման, ժողովուրդների ու ազգերի միջև երկխոսության և բարեկամության։ Հռոմի նոր պապի ընտրության լուրը ուրախությամբ են ընդունել Արգենտինա հայերը։ Արքեպիսկոպոս Բերգոլյոն միշտ բարեկամական կապեր է ունեցել հայ համայնքի, հատկապես հայ եկեղեցու Արգենտինայի հայոց թեմի առաջնորդ Տեր Գիսակ Արքեպիսկոպոս Մուրադյանի հետ։ 2004 թվականին, երբ Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը հովապետական այցով Արգենտինայում էր, տեղի կաթոլիկ եկեղեցու մայրտաճարում կատարվել է Էկումենիկ աղոթք հանուն քրիստոնյա եկեղեցիների համագործակցության և բարեկամության։ Արքեպիսկոպոս Բերգոլյոն ներկա է եղել հայոց հայրապետի հայկական եկեղեցիներում մատուցած պատարակներին։ Դեռ 7 տարի առաջ նա մեծ եղեռնը որակել է որպես մարդկության ու հայ ժողովրդի դեմ Օսմանյան Թուրքիայի կողմից իրականացված ծանր հանցագործություն և պահանջել Թուրքիայից առանց նախապայմանների ընդունել այդ փաստը։ Վատիկանի մամուլի քարտուղար Ֆեդերիկո Լոմբարդին հայտնել է, որ Հռոմի Նորընտիր Պապի գահակալման արարողությունը նշանակված է մարտի 19-ին։ Աշխարհի տասնյակ երկրներից պատվիրակություններ կժամանեն Վատիկան։ Գահակալության արարողությանը կմասնակցի նաև մեր եկեղեցու պատվիրակությունը։ Վիկտորիա Կարապետյան, եկեղեցական կյանք։